Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը, հիմնական զեկուցող Գևորգ Պետրոսյան, համեցեք, պարոն Պետրոսյան։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ։ Անվիճելի է, որ այսօր Հայաստանի Հանրապետության պետականության և ընդհանրապես մեր ժողովրդի գլխին կախված ամենավտանգավոր երևույթներից մեկը դա ոչ ավանդական սեռական կողմնորոշման և ոչ ավանդական սեռական հարաբերությունների վտանգն է։ Այս վտանգը կանխելու նկատառումով մեր խմբակցությունը ամբողջությամբ հեղինակել է նախագիծ, համաձայն որի քրեական օրենսգրքում կատարվի լրացում, որով քրեական պատասխանատվություն սահմանվի 16 տարին չլրացած անձանց շրջանում ոչ ավանդական սեռական կողմնորոշում քարոզելու համար։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այս նախագծին տվել է բացասական եզրակացություն հիմնականում երկու պատճառաբանությամբ։ Առաջին, ասում է, պարզ չէ, թե ինչ է ոչ ավանդական սեռական կողմնորոշում, այսինքն դա անորոշ հասկացում է։ Ժողովուրդ կներեք, ստեղ տենց մարդ կա, որ տենց համատացում։ Ստեղ կա մի մարդ, որը չի հասկանում ինչա ոչ ավանդականը, ինչա ավանդականը։ Ես չեմ կարծում, թե դա այդպես է։ Երկրորդ, ասում եմ, որ այդ հանցակազմը արդեն իսկ կա քրեական օրենսգրքում, երկու հոդված է վկայակոչում։ Քրեական օրենսգրքի 142-րդ հոդվածը, որը պատասխանատվություն է նախատեսում անառակաբարո գործողությունների համար, մյուս հոդվածը ներողություն, դա ես օրենքի տերմինը պարտավոր եմ օգտագործել, օրենսգրական բնույթի նյութեր տարածելու համար։ Կներեք, երբ ինժեներ կարող է կառավարությունը, ես սխալ չեմ հասկացել, հո, որ նույնացնում է համասեռամոլության քարոզը անառակաբարո գործողության ու պորնոգրաֆական նյութեր տարածելու, եթե դա տենց է, շատ լավ է։ Ինչ է նշանակում հայտնի չի, 2013 թվականից դեռևս Ռուսաստանի Դաշնության վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 6-21-րդ ցուցիչ հոդվածում արդեն իսկ կա այս հանցակազմը ոչ ավանդական սեռական կողմնորոշում քարոզելը։ Հիմա Ռուսաստանը արդեն 6 տարուց ավելի հասկացել է, դա ինչա, մենք չենք հասկանում ինչա։ Հարգելի գործընկերներ, չեմ կարող խիստ մասնագիտական վերլուծում անել, քանի որ դա արվել է հանձնաժողովում, այստեղ ժամանակը չի բավարարի։ Բայց ես հանձնաժողովում էլ ասեցի, այստեղ գաղափարը յուրացնելու, սեփականաշնորհելու և դրա հիման վրա դիվիդենդներ հավաքելու խնդիր բացարձակ չունենք մենք։ Պարզապես սա այն հարցերից մեկն է, որ մեր ամբողջ խմբակցությունը, մեր խմբակցության ղեկավարի գլխավորությամբ մազաչափ անգամ նահանջի տեղ չունի, որովհետև սա ոչ ավել, ոչ պակաս սպառնում է մեր մատաղ սերնդի, մեր ընդհանրապես ազգային անվտանգության խնդիրներին։ Ես հանձնաժողովում եմ ասացի, խնդրեմ, վերցրեք, դուք հեղինակեք նախագիծը, համարենք մենք չենք հեղինակը, դուք եք, բայց եկեք ընդունենք օրինագիծ, որով մենք երաշխավորենք մեր երեխաների ապագան, անշեղ ապագան, անվրեպ ապագան։ Եվ գոնե խնդիրը պետք է դառնա ազգային ժողովում քննարկման առարկա, որովհետև պետաիրավական հարցերի հանձնաժողովը բաղկացած է 15 պատգամավորից։ Եթե մենք հիմա հարցը չենք մցնում այստեղ քննարկման, այս կարևոր խնդիրը, ապա մենք ազգային ժողովի մյուս պատգամավորներին զրկում ենք հարցի վերաբերյալ իրենց կարծիքը արտահայտելու օբյեկտիվ հնարավորությունից։ Շնորհակալ եմ։ Հանձնաժողովի տեսակետը և մատաղ սերնդին վերաբերող հարցերը կներկայացնի Սուրեն Գրիգորյանը։ Շնորհակալություն, վերջից գամ, ինչ վերաբերում է պատգամավորներին, ովքեր ուզում էին իրենց կարծիքը ես հարցով արտահայտեին, բո ոչ մեկիս համար գաղտնիք չի, որ անկախ հանձնաժողովի անդամ լինել չլինելուց, բոլոր պատգամավորները բոլոր հանձնաժողովների նիստերին անարգել մուտքի իրավունք ունեն և ձայնի իրավունք ունեն։ Ինչ վերաբերում է բուն նախագծին, հանձնաժողովում քննարկման արդյունքում մենք կիսել ենք կառավարության այն դիտարկումները, որ արդեն իսկ ուրեմն նախագծով առաջարկվող գործողությունները քրեականացված են գործող օրենսդրությամբ։ Ինչ վերաբերում է որոշակիությանը ոչ ավանդական ավանդական, պարոն Պետրոսյան, ես ինչպես հանձնաժողովի նիստի ժամանակ ասեցի, հիմա էլ կասեմ, որ ըստ էության
կենցաղային մակարդակում եւ անգամ իրավունքի այլ ճյուղերում մենք մեզ կարող ենք թույլ տալ ավելի անորոշ հասկացողություններ, որոնք մենք գործնականում հասկանում ենք, բայց երբ որ խոսքը գնում է քրեականացման մասին, երբ որ խոսքը գնում է մի հոդվացի մասին, երբ անձը կարա հայտնվի ճաղերի հետևում այդ գործը, այդ հոդվացի կիրառման արդյունքում, այդ ուրեմն բոլոր տերմինները առավել որոշակի պետք է լինեն։ Ինչ վերաբերում է կոնկրետ ոչ ավանդական ավանդականին, ինձ թվում է, որ անձի սեռական կողմնորոշումը ինքը ավանդույթներից առհասարակ կախված չի, որտեվ ավանդույթները շատ հաճախ հասարակություններում գնալով փոփոխվում են, բայց սեռական կողմնորոշումը դոմինանտ ոնց եղել է հազարամյակներ առաջ, տենց է դոմինանտ հիմնական սեռական կողմնորոշումը մնում է։ Նշված հանգամանքները հաշվի առնելով, ես կոչ եմ անում դեմ քվեարկել այս հարցը նիստերի օրակարգ ներառելու։ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Անհանգարքի վերաբերյալ Գևոր Պետրոսյան։ Շնորհակալ եմ։ Ուրեմն հարգելի գործընկերներ, նախ հազարամյակներ առաջ այսպիսի ակտիվություն չի եղել ոչ ավանդական սեռական կողմնորոշում։ Երկրորդ, ուրեմն Ռուսաստանի Դաշնության օրենսգրքի նորմը ես որ վկայակոչեցի, այնտեղ ավելի խիստ սանկցիան նախատեսված, այդ թվում վարչական վտարում Ռուսաստանի տարածքից։ Դուք պատկերացնում եք, հանկարծ ես այդպեսի առաջարկան էի, հիմա ասարակական կազմակերպությունները բսկտել էին ինձ, իսկ Պարսկաստանում կախաղան են անում։ Ինչ է նշանակում հազարամյակ, այդ դուք որտեղից եք ստուգել, ինչ գիտեք, այդ ինչ հետազոտություն եք կատարել, հազարամյակներ։ Երկրորդ, նորից եմ ասում, շատ ներողություն, եկեք չվերածենք, սա հումորի, սա հումորի թեմա չի։ Ուրեմն ես հանձնաժողովի նիստից հետո շուրջ 5 տասնյակ դատավորների ու դատախազների հետ եմ զրուցել, հիմա էլ օգնականից հանձնարարել եմ պաշտոնական հարցում անել խնդրանքով գլխավոր դատախազությանը։ Գիտեք քանի դեպքով են ձեր նշած հոդվածները տարածվել էս կոնկրետ էս դեպքի հանգամանքներ էս գործի էս համանման։ Ոչ մի դեպքով որևէ դատախազ ու դատավոր չպնդեց, որ ձեր նշած հոդվածներով համասեռավորության քարոզի համար քրեական գործահարուցվել եւ մարդապատժվել։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, այս քվեարկություններից հետո անմիջապես մենք ունենք մտքերի փոխանակություն, եւ դուք կարող եք գրանցվել եւ օգտագործել այս ամբիոնը հնչած հարցերի վերաբերյալ մտքեր հնչեցնելու եւ փոխանակելու։ առաջարկում եմ վարման կարգի վերաբերյալ մեթոդից այսպես բան քիչ եւ վերապահումով օգտվել, իսկ ինչ վերաբերում է ակտիվությանը, ձեր նշած մարդիկ հազարամյակներ շարունակ միշտ էլ ակտիվ են եղել, այդ մենք ենք հիմա, այտենց հիմա ենք ապրում, հիմա ենք զգում։ Գրականությունը նայեք Հոմերոսից մինչև, չգիտեմ, պարսկական պոեմներ, պարոն Պետրոսյան։